Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայությունը սկսել է պահեստազորայինների հավաքների պատրաստությունը։ Այս օրերին պահեստազորում հաշվառված շարքային եւ սպայական կազմին ծառայության տարածքային ստորաբաժանումները ծանոթագրեր են ուղարկում գարնանը մեկնարկող 25-օրյա վարժական հավաքներին մասնակցություն ապահովելու համար։ Հայաստանում գտնվող յուրաքանչյուրից պատրաստ պետք է լինի յուրաքանչյուր վարկյանին պաշտպան իր հողնուճուրը։ Կարևորից բացի անհրաժեշտությունը, անհրաժեշտ է, որ բոլորն էլ անցնեն պահեստազորի թե սպաները, թե շարքային կազմը, անհրաժեշտ է, որ նորից վերապատրաստեն։ Սա հնարավորություն է նաև զինվորական կոչում ստանալու համար, ես կոչումով ավակ լեյտենանտ եմ, արդեն կապիտանի ժամանակն է։ Ինչքան էլ սովորած լինենք, ամենայն դեպս էլի նորություններ կա, որ պետք է իմանանք, հիշողություններս էլ դարմանը։ Պատրաստությունը մեր նախքին ծառայության ժամանակ այդ փորձը վերհիշելու համար պետք է պարտադիր անցնել քրակային պատրաստություն, մարտական գործողություններին, մարտական փորձը այդ ամեն ինչը ձեռք բերելու համար։ Շատ լավ գաղափար է, որ բոլորին համ խորհուրդ եմ տալիս, համ կոչ եմ անում, որ բոլորը մասնակցեն։ Ես միշտ մասնակցում եմ զորահավաքներին, բոլորին բարի ծառայություն եմ մաղթում, ամփոփանք ծառայություն։